Ձյուն ձմեռ էր։ Կտուրն ելել, ձյուներն էի թափում ցած։ Քրտնել էի, շորերս հանել ու դեռ բարակ մի շապկանց ձյուներն էի թափում ցած։ Հանկարծ մայրս, երբ ինձ տեսավ հագիս բարակ մի շապիկ, ծնկին զարկեց, վայ վույ, ասավ, ի՞նչ ես արել, իմ բալիկ, ո՞ւր ես քրտնած շորերդ հանել, կապուտկել ես, իջիր ցած։ Բայց ես թափում ձյուները դեռ, ձյունի մեջ էլ քրտնած, չէի ուզում իջնել ցած։ Այն ինչ մայրս գոռում, լալիս, մեկ էլ տեսա, մտավ ներս ու դուրս բերեց բարուր բալիս։ Ասես կտրից ընկա ես ու գոռացի մորս վրա, ախ, չորանար թող լեզուս։ Ո՞ւր դուրս բերիր, ներս տար իսկույն, մրսեց, տուն տար մերկ որդուս։ Մայրիկս մոտիկ գալով, փայփայելով իմ որդուն, ախ, բալիկ ջան, ասաց լալով, մի բարկանա վրաս դու, չէ՞ որ դու էլ իմ բալիկն ես, նրա համար դուրս բերի, որ քեզ տեսնես, ինձ էլ խղճաս, դու էլ իմն ես, ցած արի։